Bir kez karısı mı ya tartemizdim tam. Niçin ez cahilleri gali kankımızda yerdim o bibi. Bu sen cümle şirat etsek çamurana kuha hot kanka. Dere tobiden sorsun. Hayır. Esas kamantan rafet olmen karısı ne? Bir kanka. Himna harcel unek lütfedu. Es himna harcelit mekka sahi. Մենք Աստծուց ինչ ենք ուզում, Աստված մեզից ինչ է ուզում։ Եվ որն է Աստծո կամքը, ո՞նց անենք, որ այս կարճ ժամանակը, որ մենք ապրում ենք 60, 70, 80 մարմնի ուժով 80 տարի, ինչ անենք, որպեսզի Աստծո օշնությունները վայելենք, որտեղ Աստված հսկա մեզ, տիեզերքից մեզ օրհնությունները դրել է մեզ փոսի մեջ, դա Քրիստոսի ներկայությունն է, փառքաստվո։ Բայց մենք խելքի վրա քրիստոնյաները այդ օրհնություններից շատ քիչ ենք կարող այդ կյանքի մեջ օգտագործել։ Երբ որ գնանք երկինք, մենք չենք կարողանալու Աստուն ասենք, դու ես ինչ շնորը ինչ չտավիրենի չտվեցիր, որտեղ Աստված բոլոր շնորների Աստվածնա և մեզ ամեն բան տվելա Քրիստոս Հիսուսով մեր տիրոչվով, ճիշտա։ Հիմա ես Աստվածը տվելա, մենք ինչ պտի անենք ես կյանքի մեջ, կաշխատենք եսօր կարճ ամփոփենք ես բաները, քրիստոնյան մի քանի պարտականություն ունի։ Առաջինը աղոտքի պարտականությունն է։ Ես չեմ ուզում, դուք բոլորը գիտեք աղոտքի կարևորությունը։ Աստված ասում է, ամեն բանից առաջ աղոտք քարեք, ամեն բանի համար աղոտք քարեք, աղոտքով, աղաչարքով, պաղատանքով Աստծո կամքը փնտրեք, հիշում եք։ Հետո էլ ինչ ասում, այս բանի վրա հսկեցեք, հսկել պարը, ոստ պարնա, չէ, ոստավորի։ Ես պահը, ուրեմն պահը մի խթանը, որպեսի մենք հսկենք մեր աղոտքի կյանքը, կան սխալ աղոտքներ, կան ճիշտ աղոտքներ։ Անցյալ օրը ես հեշտ լավ չէի հասկացել բարեխոսությունը, ուրեմն միաց գիտենք, նա ես թարգմանում էի երեքի համար ուջուրների, և ես տեսա այդ ֆիլմը, չեմ հասցնում թարգմանել, սկսեցի կարևոր բաները ասել։ Եվ ես տեսա, որ Սուրբ Հոգի կանտակ մեր աղոթքները շտկում ու ձևավորում է և ճիշտը ներկայացնում Աստծուն, որտեղ երբեմն մենք դմբլո բաներ ենք աղոթում, սխալ մխալ, որտեղ մենք չգիտենք որն է դա։ Դրա համար ամեն քրիստոնյա աղոթքից հետո ասում է, Տեր Աստված, թող քո կամքը լինի, ճիշտ է, որտեղ վախենում ենք մեր խնդրանքների համար, որտեղ դրանք կարող են վտանգավոր լինել անձամբ հենց մեր համար։ Ես 64-65 տարեկան եմ, շատ աղոթքներ եմ արել, բայց աղոթքներից մի մասը Աստված չի պատասխանել, ես մինչև հիմա ուրախ եմ դրա համար, որտեղ մի սխալ ճանապարհով կարող էր Աստվածից թույլ տալ, որ ես գնայի, որի տակից ես չէի կարող դուրս գալ։ Ուրեմն Սուրբ Հոգին անբարբար առաջանքներով մեզ համար բարեխոս է լինում Աստծոն փառք տիրոջը։ Երկրորդ կարևոր գործը ինչը, սա Հիսուսի խոսքերն են։ Մենք որպես հայ եկեղեցու ծավալներ հավատում ենք, որ ամբողջ Աստվածաշունչը Աստծո խոսքն է, այսինքն Հիսուսի խոսքն է, չէ՞։ Եվ այս հավատքը մեզ մխում Աստվածաշունչը կարդալ որպես պաշտամունք։ Ինչ տարբերություն։ Օրինակ ես, երբ որ նոր էի դարձի եկել, Աստծո հենց էլ ստեղծեի կյանքս աշխատանքից վայրը, որ ես 10-12 ժամ ավետարան էի կարդում, որտեղ ես չգիտեի ավետարանի կարդիքը, դրանից առաջ
շուրջ ավետարաններն էի կարդացել մի քանի տարի, հետո նոր կտակարանը մի քանի տարի, չէի հասկացել, որտեղ մտքիս մեջ ծածկոց կար, այդ ծածկոցը վերանում է Քրիստոսով, հան, լավ հիշում եք այդ տեղը, ծածկոցը չի թողում դու տեզ ասաց, թե ինչ ա դրած, հետո երբ որ այդքան շատ էի կարդում, ես ծանոթացա Աստվածաշնչին և կարողանում էի հասկանալ քարոզները, որտեղ քարոզի չէ, որ ասում է Աբրահամը վերկացած գնաց, մենք հասկանում ենք, եթե չենք կարդացի, չենք կարող ընկալենք այն դժվարությունը, իրան նման հավատացյալ ոչ մի հատ չկար, այսօր Հայաստանում մի քանի հոգի կա, եկել ենք իրար կողքը, շատ դժվար բան է, եթե որ Աբրահամը հավատաց, մենակ ինքներ, և Հովտը իրան շատ նվիրված է, բայց կտեսնենք, որ Աբրահամի նույն հավատքից չուներ. Հովտը սիրեց Սոդոմ Գոմորը և ընտրեց այդ ճանապարհը. Աբրահամը էլի բնակվեց վրաններում, ինչի, որտեղ ինքը հավատում էր, որ Աստված մի հատ քաղաք է սարքել երկնքում և այդ քաղաքի համար է ինքը ապրում. Ուրեմն, երբ որ ես ինչ-որ բան եմ խոսում, անում, մեկի հետ զրուցում, մեկի հետ քայլեր եմ կատարում, Աստված նայում ասում է, այս Համլետը, այս մարդը, Աստծուն այդ քաղաքը նայելով այդ քայլը արեց, թե Սոդոմի իրան լավանելու համար արեց. Այդ Հովտը կարծես թե շուստրի տղա էր, հելոք տղա էր, ինքը լավ տեղ էր ընտրել ապրելու, չէ, իր ընտրած տեղը ինչ եղավ, վառվեց, գոնե չգիտեմ քանի աղջիկ է, երկու աղջիկն էլ մահացան, չուզին դուրս գա, գիտես ինչ, ասինք ինչը, փելանը, սիրում լավ օր էր, Հովտեքի ասմա շիտ դուրս է գեր, ես տեղը մի վարվի, ասին, բիձեն հելքը թրցրել է. Եվ շատ տարորի հրկը ես բանը, ուրեմը երբ որ ես մի բան եմ անում, մի քայլ եմ անում, մի տեղ եմ գնում, մի գործ եմ ուզում անում, աղոտք եմ անում, Աստված նայում այնց գնահատական է դնում, իրա գնահատական է, դպրոցի գնահատականի նման չի, ինքը ասում այս մարդը երկնային թագավորության հավատքով անում, թե իրան լավելու համար այս աղոտքը անում. Այսօր մենք այս երկու նյութը կամփոփենք Հիսուսի մի քանի խոսքերը կարդալով, բայց հարցը հետևյալում է, երբ որ ես աղոտք եմ անում, ես սրտած խոսում եմ Աստծուն, մենակ խոսել չի աղոտքը, աղոտքը փառաբանում է, անցյալ օրը Հովհաննես Ոսկեբերանից աղոտքի մասին էի կարդում, գիտես ինչ ասում, ասում է բաղնիքում տկլոր ժամանակ աղոտք արա, դու Աստծուն տաշարես. Եթե անընդհատ աղոթքի մասին ամեն տեղ, ամեն ժամանակ, ամեն բանի համար մենք կարող ենք աղոթք անել. Եվ երկրորդ, այսօր որ ուզում է զանգանալ, այս Աստծո խոսքի կարդալն է, Աստծո խոսքը երբ որ կարդում ենք, մենք էլի կարանք այս խոսքով Աստծուն փառք տանք. Օրինակ Սաղմոսները. Ավետարանները, երբ որ կարդում են, ինքը ընթերցված ընթերցանությունը Աստծուն փառաբանելու մի միջոց է. Եկեղեցին պատարակի ժամանակ մի հատ հետաքրքիր բան ասում, ասում է քոնը քեզ է բերել, իքոյով քեզ մատուցանել, հիշում եք, չէ, ինչը քոնը, Աստծո խոսքը, մենք տանում ենք Աստծուն, Աստծուն փառաբանության միջոցը. Երկրորդ, Աստծո խոսքը մեզ կրթելու միջոցը, Աստծո խոսքը մեզ հիշացնում է, ինչի համար եմ ես ապրում, ինչի համար եմ քայլում, ինչի համար եմ ընթանում, որտեղ եմ ես սխալվել ու ինձ ճշմարտության ճանապարհի մեջ առաջնորդում. Եթե ես աղոթում եմ, Աստծո խոսքը կարդում եմ և կյանքս չի նորոգվում, ես սխալ վիճակի մեջ եմ,
Եթե դու որևէ մեկի հետ խոսում ես ու չես կարողանում այդ մարդը չի վկայում, որ ինքը այսօր ավելի լավ է, քան թե երեկ, իր կյանքը ավելի Աստծուն մոտ է, թե այդ մարդը հավատք ունի, բայց ինքը Սոդոմի ճամփեն բռնած մարդ է, ճիշտ տեղը չի գնում։ Եվ որ այդ մարդու պատկերացումներով ինքը չի սպասում երկնքում սարքված, պատրաստված այդ բանին, քաղաքին, իր մեջ սխալքը, իր հավատքի կյանքը խորտակվել։ Երեկ Ջևան մի հատ բան պատմեց, ես էլ պատմեմ, դուք լսեք։ Ուրեմն մենք 1981 թվականին գնացինք Քուչար գյուղը, հերս ասեց, գնացեք, թո վերեպեքը ավարանի ջուր կմեն։ Մենք գնացինք, հետո 82 թվին գնացինք ավարան քաղաքը։ Այդ քաղաքը, որտեղ մենք ապրում ենք, այդ մարդիկ շատ հյուրընկալ էին, մի քիչ էլ փողից երևի նեղված էին, բարձր դրեցին իրանց տունը, հլը ոչ ոք չէր ապրել, նոր ռեմոնտ արած, իրանք իջան առաջի հար, մենք իրանց տան մեջով անցնում ենք, գնում ենք երկրորդ հարկը, բարձր էին, ընտանիք էր, իրանք էլ ապահով էին, հանգիստ էին, որ ուրիշ բան չկա։ Իրանց կողքի հարևանը մի հատ կին կար, ասից էս գորգագործարանի մոտ էր այդ տեղը։ Այս կինը թուխտուփիր էր անում, ասի մի օր գալիս է Ջեմային, ասում, այ Ջեման, բայց այդ հավիտենական կյանքը ճիշտ է, հա ասում, Ջեման ասում, նույնիսկ Աստված ասում, այդ բնակարանները այնտեղ կան, ես չեմ գնում, որ ծակեմ, գնում եմ ուղղակի տեղը պատրաստեմ, որ ձեր տանեմ, ճիշտ է, այսօր էլ կնայենք։ Ես ասում եմ մի քանի օր, ես ասում եմ, հեչ հավատալը չի գալելի, որ հավիտենական կյանք կա։ Մի օր առավոտ շուտ ես կրիկը գալիս է, հլը սա քնած են, եսի գալի, պաջեմա ուր ես, արի, բայման ասի չէ, հարևան է էլի, իրանց դեկոր կինն էր, դե սա բարեկամներով էր դները, ասեց ես վեր կացա, գիշերը որ քնելա, սրան տարել են երկիր, ուրը մի հատ պալատա տեսեր, լիքը սենյակներով, ես իրան տանողին ասել է, ես ինչ տունա, եսի ասել է, եսի քո տունա, եթե հավատարի մնաս, գալու ես հստե, չաս է ինչ տունա ինչ ես տալի, ասել ասել է, այդ սիրուն տունը, ասես ես արդեն հավատում եմ, դու գիտես ինչ ար, Աստված սքանչելի բնակարանները սարքում է, հարց է հնա, որ մենք պտի այդ ճիշտ ճանապարով գնանք Աբրահամի թեր խոխտի նման թտաշ ճանապարով և մեր սերնդին անեցքի տակ պահելով, սա շատ կարևոր մի հատ հարց է մեր համար։ Ես ապարանի մասին մի բան էլ ասեմ, անցնենք թեմային, որ շատ չուշացնեմ, ես ծնդարան շատ չմրսենք այսօր, քիչ մրսենք։ Ուրեմն ես, երբ որ գնացինք Քուչակ, Աստված մեր սրտի մեջ դրեց, տնետում գնանք ավետարան կարոտենք, երեխիքը շատ փոքր է, շատ փոքր, դե մեզ տես լավ է ընդունում, որ ասեմ վատեր, մի քիչ էլ հյուրասեր ժողովրդին, ամեն տուն գնացին, ոչ ոք Քրիստոսի ավետարանը չընդունեց, մի տուն երբ տատի ունի, մի տատին ասեց, թե դուք իսկականից ավարտելական է, նրանք դեր ողորմյան երգեր, ուրեմն մենք որ ծուտի ինչ անգուր սկսենք երգեր, մենք չենք իմացել, հետո այդ կինը պատմեց, եսի պետք տեսի կապենը ականջներով այդ իրանց գյուղի զանգերից են ենք։ Ես մեզ թվում է ինչ է երեխեքին եկեղեցի տանելը, չէ, իրա մաման տարը։ Այդ երկուսը ապաշխարեցին մահացա, երբ որ հաջորդ տարեցանի գնայինք ապարա, ուղ տարեցինք, ոչ մեկի ամետարան չխոսանք, բայն չանենք, աղոտ կաշինք։
Աստծուն խոսանք, թող Աստված մարդկանց սրտերին խոսա։ Որպես ախրը ոնց ասեմ, այդ ժամանակ անհավատը մեզ տարավ, այս մարդիկ եկան, թե վայ բան ինչա, ոնց ա, բարվեք եկե, բան այդ տանտերեր էլ, ասես դուք սրանց չեք ճանա։ Ես Աստված ալտարանը հավատել ուրեմն մենք ոչ մեկի չասենք քրիստոնյա ենք, աստվածաշունչ ունենք եւ այլն, եւ աղոտ քարեցինք, ամբողջ քաղաքը շարժվեց դատախազի այդ բաներից, շեպերից, սա մինչեւ հասարակ ժողովուրդը։ Սա երազներ էին տենում, ասում էին, վեր կարծեք գնացեք այս միշտերը, թե քրիստոնյա կա ձեզ պատի իշխանին։ Մենք այդ օրը օշնվեցինք այդ տարի, ի՞նչ տեսանք։ Երբ որ ես մարդու խոսում եմ, այդ մարդը չի լսում, ես կարամ Աստծուն խոսամ այդ մարդու մասին, Աստված սրտի մեջ կխոսա այդ մարդը։ Այսօր մի քանի Հովանու 14 գլխից բաներ արտագրեցի, ասի խելքիցս դուս բաներ չասեմ, ժողովուրդը կնեղանա, ասի Համլետը հնարել է։ Մենք պատի սիրով այս հարցերը լուծենք։ Երբ որ մեր կյանքում դժվարություն առնում, հարցերը ակնկալում, մենք պետք է քննենք, անալիզ անենք։ Աստված նայում է, ասում է, այս մարդը երկնային թագավորության համար է անում, թե իր խելքից է անում, թե ինչ-որ անձնական բան ունի։ Խոստին, ի՞նչ բարեկամ ուներ Սոդոմ Գոմորում, այդ աղջիկներն էին, չէ՞, երկուսն իրա հետ էին ապրում, երկուսը ամուսնացած էին, թեսաները ի՞նչ ասին, ցնդածը, անհեղինակավոր էին Խովտի աղջիկները, եւ Խովտն էլ նրանց մոտ հեղինակություն չուներ, չկարացին լսեն իրանց հորը։ Ինչի համար, ես չգիտեմ, միգուցե ինքը տեղ էր ուզում գտնել այս աշխարհի մեջ ճիշտ բան, եւ այդպես կործանվեց։ Հիսուսը մեզ, երբ որ խոսում է Հովանու 14 գրքի մեջ, շատ հետաքրքիր մի հատ բան է ասում։ Ասում է, ձեր ավետանը տենց ա սկսում այդ գլուխը, ձեր սիրտը չխռովի։ Ուրեմն Հիսուսը ինչ գիտի։ Հիսուսը գիտի, որ այսօր աշխարհում բաներ տիլնի, որ մեր սիրտը պետք խռովի։ Ասում է, ձեր սիրտը չխռովի թող։ Հա, Հիսուս ջան, սիրտը չխռովի, բան չլի, հա՞։ Ասում է, Աստծուն հավատացեք, երկրորդ հիշում եք ինչա, ու ինձ հավատացեք Հիսուս Քրիստոսին։ Շատ հետաքրքիր մի հատ բան է այս, ամբողջ ասածից ամփոփումն է այս ավետարանի մեջ։ Մեզ թվում է, բա ինչ անենք Հիսուս, չէ՞, ինքը ինչ ուրիշ բան է ասում, հլը լսի, ասում է, իմ հորստան մեջ շատ բնակարաններ կա։ Հիմա Հիսուս ջան, դու ինձ ասում ես մի խռովի, հանգիստ մնա, հիմա պետք է ասես, թե ինչ անեմ, հա՞, փոխանակ ասի, թե ինչ անեմ, ինչ ասեմ։ Հորստանը, Հորստանը, ընդեր երկնքի մեջ շատ բնակարաններ կա, չի ասում սենյակներ, ես մի հատ թարգմանություն կարդացի, հա՞, ասում ես սենյակ, չէ, սենյակ չի, այո։ Ամերիկայից մեր քույրերից մեկը շատ հոնար քույր էր, ընդեր աշխատել էր, մաքուր մնա, այդ երևի ծանր վիճակների մեջ հայտնվեց, չգիտեմ, բայց մաքուր մարդ էր, եկեղեցում երգում էր այստեղ, իրանք մոնումենտում էին ապրում, գնացին Ամերիկա, այս քույրը մահացել էր, այդ շատ տարիքով չէր, կարծեմ 60-ը քանի տարեկան էր, եւ մարդիկ երազ էին տեսել, այս երազում այս քրոջն էին տեսել, այս քուրը սիրում բան եկել էր գեղեցիկ, երեսից լույս էր թափում, այս երազ տեսնողն է պատմում, ասում է, վայ, ասում է, քուր, դու սենց սիրում ես, հա, ասում է, վայ, ասում է, բայց ի՞նչ տուն է, Էլիսես, մեր այդ պալատա, ասում է, այդ իմ տունն է, Հիսուսը ինձ է տվել, որը դե ապրեմ, բայց այդ տան կողքը
Hırçitleri, Karkund, Kisapur. Eski nası mı? Basırın ki iştenerin. Asma esi hokevor borot neri tanırın. Yesteyi çaskatsa vur yerazı astatıca. Et desno ve makardaka çümek vur hastanar hokevor borot eti astatıca. Եվ ուրեմն մենք Հիսուսին ասում ենք Հիսուս ես ինչ անեմ ասում է իմ որը ստանը շատ բնականաբար կա անդեղի այդ հույսով քայլեք ապրեք ինձ որ ձեր երկնավոր հայրը ուրախանա ձեր կյանքով ասի սրանց հույսը երկնային թակավորությունն է դրանից հետո ինչ ասում Aslında yet horas meçem, hayra im meç. Onak, yet yapor es başaki meç çuren lasreçe, çure başaki meça, bas başaka ceri meççi. Eti yer kırni, yapor es başakov çure, ankah bes ceri meç, ha? Çişta? Hisus aslında, hisme ekteranı teto gali aslında Հիշմեք, ասում եմ, մեզ հայրը ցույց տուր հերիքա, հիշմեք, չէ, ինչ է ասում, հայ ասում եմ, հայ տահար կարիքի ինձ, բայց այսքան ժամանակ ձեզ եմ չեք իմացել, ով ինձ տեսնում է, հորը նա տեսնում, ուրեմն անտեսանելի, հոր տեսանելի պատկերն էր Քրիստոսը, եվ այսօր ինչ է ուզում ինքը ասի սրանով, ասում եմ, եթե դու կապրես այնպես, որ երկնային թակավորության մեջ հորս սարկած բնակարաններ կա, ես ու հայրս պտի գանք ու քո մեջ ապրենք։ Ինչ ձեզ ասում եմ, ինձանից չեմ ասում։ Ասիկա, ես չեմ նստում, մտածեմ, թե ինչ անեմ, ինչ ասեմ, ինչ խոսամ։ Նա, որ հավատա, Հետաքրքիր բան է, ով որ Հիսուսի այս խոսքերին հավատա, ինքը կանի այդ գործերը, որ Հիսուսը արեց, և դրանից մեծ գործեր պիտի անի, ինչ հետաքրքիր է, հետո ինչ ասում, ես ասում եմ հաղթու կուղթ եմ անելու, և դուք ինչ որ խնդրեք իմ անունով, ես պտի կատարեմ, որպեսի հայրը որդիով փառավորվի Ես ասեցի շատ մտածեցի, ասեցի, ինչքան աղոթքներ կա, որ մենք Հիսուսի անունով աղոթում ենք, բայց չի կատարվում այս աշխարհի մեջ, չէ՞, եղել է, հա՞, ինչքան շատ էլ կա, որ խնդրել ենք Աղա, չէ՞, Փառք Աստծո, մենք միշտ Աստծուց գոհացող սիրտ պտի ունենանք, և այդպես պտի ապրենք այս աշխարհի կյանքը, մեր կյանքը, որ մենք Աստծուց գոհունակ Այդ սրտով պտի մոտենանք։ Հիմա Հիսուսը մի տարօրինակ բան է ասում։ Հիմա ես ու դու մարդ ենք, հասարակ մարդիկ, ինքը հավիտենական աստված։ Ասում է, ես ձեզ ասում եմ, եթե ինձ սիրում եք, վահո, ուրեմն տենում եք քրիստոնյաների մեջ կարողանում մարդիկ, որ Հիսուսին սրտից են սիրում։ Ինչ ասում դալի չէ։ Եթե դուք ինձ սիրում եք, կարծեմ, որ չասեք Համլետն է հնարում։ Եթե ինձ սիրում եք, պահեք իմ պատվիրանները։ Չի ասում, իմացեք իմ խոսքը, անգիր սովորեք, անգյոնների արտասանեք, ոնց որ Համլետն է ասում, համարե ամբողջ աստվածաշունչը անգիր գիտի։ Չէ, ասում են ինչ արեք, պահեք իմ պատվիրանները, իմ պատվիրանների համապատասխան մի ընթացք ունեցեք։ Հետաքրքիր ստեղ մի հատ բան է, ասում է, եթե դուք հանկարծ կարողանաք, Աստուծուց զորություն խնդրեք իմ պատվիրանները պահելով ապրեք, դուք բոլորը գիտակցեք, որ ես հորս մեջ եմ և հայրը իմ մեջ։ Այսինքն, մենք կհասկանանք, որ Հիսուս Քրիստոսը կատարյալ Աստված է,
Ուրեմն շատ հետաքրքիր մի հատ բան կա Աստված Պաշտության մեջ, որ մեր մտքի, մեր սրտի մեջ պետք է էական մի բան լինի. Նա, որ ունի 21-րդ տունը, իմ պատվիրանները և պահում է այն, նա է ինձ սիրողը. Հետաքրքիր է, ուրեմն Ենուրը, մերոնց հետ խոսում են, մերոնք միատ բան են ասում, ասում են, այսքան տարի ամուսնացած ես, ինչ ես կնգնացած ես։ Ես առաջին հայացքից շփոթվեցի, հետո սկսեցի մտածել, ինչի՞ է հարցը։ Որտեղ շրջապատում միշտ լսում են, մարդը կնգան խփում է, ասի լուրջ հարց է։ Իրանց մարդու պատկերացման մեջ Բայց մարդը կնգան ծեցի, ես չէի ասի, որ ես ինքս քրիստոնյա ազգի մոտեցումն եմ, բայց դժվար է որ ասեմ. Ինչ պիտի ես ասեի, ասի ես անկեղծորեն այդ մարդուն սիրում եմ, ոնց կարամ ծեցեմ, հետո ես անկեղծորեն հավատացել եմ, որ այլուկին ինչ են, մի մարմին են, չէ, եթե ես հիմա ինձի ծեցեմ, ըստ էդ կայնած խփեմ, Լևոնը կարծի համլետ երկար, արինստի, ջուր կբերի, սուրծ կբերի, կարծի մի քիչ համլստացի, քշի տեղ կդերը, ու չիշտ էլ կանե։ Շատ կարևորը, որ ես լոզունգային մոտեցումները մենք վերափոխենք Հիսուսի այս քարոզի նկատմամբ, մենք Հիսուսի կարողանանք պատվիրանները գործադրողը լինենք, որպեսի կարողանանք ճանաչենք աստծուն։ Ենուրը մի աղոթք էինք անում մի քանի հոգով, սկսեցինք աստծուն փառք տալ, որ մենք իրան մի քիչ որ մեջ ճանաչենք։ Ինչքան մարդը էլ չի ճանաչում, լոզունգների նման խոսում են աստծո մասին, բայց աստծուն չեն ճանաչում, փառք աստծո, որ մենք իրան ճանաչում ենք։ Բայց Աստված ինչ է ուզում, որ ես ճանաչել եմ մեր մոտ, քանի գնա աճի ու զարգանա, շատ կարևոր է սա։ Հաջորդը, որ այսօր ուզում ես պահքի մեջ ամփոփենք, սա է, որ Սուրբ Հոգին, որ Աստվածը ինքը մեզ բաներ է սովորացնում, օրինակ այսօր, ինչ որ ասեցի, դուք բոլորը գիտեիք, ճիշտ է։ Բայց թե ասեմ, ուզում ասեմ սովորենք, ինչ տարբերություն իմանալն ու սովորելը, սովորելը այն է, որ դու կյանքում կիրառում ես, եթե դու չես կիրառում, գիտեմ, հետո ինչ գիտես, մարդուն ասում է, երեք հենց, երեք չի առաջորդը, երեք չի առաջորդը, ես մեր քաշմերուկով Չեխովից որ բարձանում ես, շտապօգնությունը բանը տվեց, այդ ազդանշանը, որ գալիս է։ Ես ավտոները կան, ինձ այդ ավտո ասեց, ես աղա տղեմ, քշեմ, փախնեմ դրա դեմից։ Իս հախանիրը ասեց, վարորդի կողմից խփեց։ Ես մտածում եմ, այս տղու ուղեղը ինչ ձեր աշխատում։ Կարո՞ղ է չել աշխատում, կարող է ինքն այս բաները արել, որ ուղեղի աշխատանքը կտրել է։ Բոլոր Հայաստանում բոլոր մարդիկ գիտեն, որ շտապօգնությունը գնում է, դու պետք է կանգնացնես, չպետք է քշես, չէ՞, բայց ինքն ասում ես քշեմ գնամ, ուրեմն այդ իրա գիտելիքը, որ ինքը գիտեր, կյանքում չի կիրառում, էսի չգիտի, որպես գիտելիք գիտի, բայց կյանքում չի կարող, անիմաստ ավարել, ջարդում էսի մեքենաները, ես հա ուզում եմ մտածեմ, հա լավ, ես բացատրում եմ, հա հասկանում եմ, բացատրում ես, բայց էության մեջ ինչ կա, դե սխալ կա, պատվիրանը օրենքը չեմ պահում, ես ինձ թվում աճիշտ եմ, դա թող թվա, բայց Սուրբ Հոգին ոչ միայն սովորացնող է, նաև Հիսուսի ասացները հիշեցնող, ուրեմն մենք մարդկորեն տկար մարդիկ ենք, ես հորս մասին մի քանի անգամ ստեղ պատմել եմ, 1980 թվին ասում եմ, գրում էր ինքը, երկու գիրք արդեն իր հրատարակներից լույս տեսե, մեր եղբայրներից մեկը գալիս ասում է, ինքն է հրատարակել,
और मैं उत्सव थवी वासुं तारी आमसे देश और वासुं तारे पर छाजाएं और किसान चलाकानी नष्टे हैं आंध्रानी का मेज तो नहीं लेके मेज इन बातों का शेनर है और अस्तु मार्च करें मेज चार रे तेरांस पुस्तक सुचुने मी बार चेच कारण दिशी बात करने एक खान शामना कांसा पुस्तक इधर Vatsun tari anse khustaktsutyun e lorri hishum, lorri mere hishum. Ոչ թե քիսա, ենի սենց ասեց, ենի նենց ասեց, ենի նենց ասեց, հա? Ոնա Հովանես Թումանյանը եկել է մեր տուն, ինչ որ Մշո Սուրբ Կարապետի ուխտից է եղել, ոսկեղեն է բերել, ես ասել է, վայ, ասել է, Հովանես պապը մեր էլի, այսինքն իմ պապու հերը. Ասել է, ես ոնց ես բերել դրեստե։ Ասել է, խի ինչ է, ձերկը տամ, մտքներով չի անցել, որ այդ ոսկեղենը, որ ուխտի հավաքած փողը, մեկը ձերկը տա կդրցում է։ Պապել ասել է, չէ ասել է, դե ձեր չեն տա, բայց ջահել աղջիկ են, հարսեն, թամահարին մի բան վերցրին։ Բերվես։ Գողության բանը չեն ասեմ, դիտի հալա չի եղել, որ գողություն անեն, հա, բայց վախեցել են, տեսեք ինչ հետաքրքիր խոսակցությունը մանրամասը հիշում է, բայց ես չեմ կարող ներս հիշել, բայց Հիսուս ասում է, բալիկներ ջան, երեխեք ջան, մի վախեցեք, Սուրբ Հոգին ձեզ հիշացնելու է, Փառք Աստծո, Սուրբ Հոգու համար, որ մեզ հիշացնելու է, որտեղ մեր հիշողությունը տկար է, Ես ի շատ կարևոր բան է, որ Աստծո հոգին, որ մեր մեջ է բնակվում, որդեգրության հոգին, որ մենք հավատքով Հիսուսից ընդունել ենք, մեզ սովորեցնում է, մեր իմացածը կյանքում գործադրելու է տալի, հա, և հիշացնում է Քրիստոսի խոսքերը, ոչ թե ամեն խոսք։ Եվ միշտ հիշենք, որ Հիսուսը խաղաղության իշխանը, ինքը խաղաղություն է տալիս։ Երբ որ մենք վրթովում ենք, տախնապում ենք, հա, միշտ հիշենք, ուրեմն Հիսուսին մի քիչ նեղացրել ենք, գնանք, առանձնանանք ու ասենք, դու խաղաղության իշխան ես, դու ինձ քո խաղաղությունը դուր։ Դավիթը էսի շատ լավ էր հասկանում։ Երեք Հովանես ոսկե բերանից եմ կարդացեք, իդես ինչ ասում։ ասում է, ժողովուրդ ջան, դուք մի հատ ընտանիք ունեք, Դավիթը ավելի մեծ ընտանիք ուներ, ամբողջ Իսրայելի աշխարհի ամենամեծ թագավորության հոգսը իր վրա էր, օրը քանի անգամ էր աղոթում, 7, բայց մենք ժամանակ չունենք, ասում է, ո՞նց կարանք մենք ասենք ժամանակ չունենք, երբ որ մի փոքր ընտանիք է մեր ընտանիքը, ժամանակ չունենք, բայց Դավիթը թագավոր էր, ամբողջ Իսրայելի ինքը ղեկավարն էր, Եվ 7 անգամ աղոթք էր անում։ Ուրեմն մենք տեսնում ենք, մեր ապրած կյանքը կարա Աստծո կշիռով կշռվի, մենք թեթև գտնվենք։ Սա շատ կարևոր բան է, որ մենք հստակ գիտակցենք, որ Աստծո մոտեցումները մի քիչ տարբեր են, եւ մենք պետք է մեր կյանքը շտկենք։ Դավիթը հիշում եք ինչ էր ասում։ Տեր Աստված ասում էր, իմ մեջ մաքուր սիրտ ստեղծի, չէ, անընդհատ նորոգության ուսով էր մոտենում Աստծուն, և իմ մեջ ուղիղ հոգի նորոգի, թող ուղղությամբ քայլեմ, ճիշտ անեմ, ճշմարտությամբ ընթանամ այս կյանքի մեջ։ Տերը թող մեզ օրհնի, այս պահքի օրերին, այս բաները, որ մենք գիտեինք, Սուրբ Հոգու զորությունով մեր մեջ կյանք վերածի, իր փառքի, իր Աստվածային զորության համար, ամեն։ Ամեն։